Boli ses. Բազազ արդեմը չես, գնա ցիլոնը դրել ես։ Էսի աշկիս նիվիստա, չէ? Նիվիստա, չէ? Բան չէ եղել։ Ես եմ էլ եղել։ Թե կարևորը։ Են շունը կապչունի, չէ։ Շունը սաղա, չէ։ Ինգեր պապիրոսով հեռու արի եսյան, հա, դու կու գլուխ գործոսն արդեն արել ես, պրծել ես, գնա։ Thank you.
Էդի շատ է նկարվել։ Ինչնա վթար է, չէ՞։ Մերսեդեսը, Մերսեդեսը բախում կա։ Սա կսել է էլի, բախում եղել է։ Գետը ինչ իրականություն է, ես հետ եմ ասում, որ ես ինձ ձախ մարգատը շրջադարձ եմ արել մտերը։ Ես կեզ ասում եմ, դե իրանը ես չեմ մտած այդ պահին, այսինքն ես մտածելով, որ ինքի մարգատը ասում, ինքը ասել է սենց սենց է, այսինքն երթև եկել արագարակից դեպի Երևան, առաջի գոտովը երթև եկել, Վազանց է կատարել, ու երթև եկել է, հետև արդյունակին է, մոտակա լապտեն է, միացոս ձախ թարտիշտ են երթև, համաձեն ես ի առաջի գոտին են էր, առաջի գոտով երթվեքել է խոսքը, երկրով գոտով պետք է երթվեք, չէ առաջով չէ, առաջը մի գոտի է, չէ հասկանա, որ հասկանա, որ հասկանա, հա, համաձայն է, Ալան, ընդունում ես մեր հավորություն, չէ, Ալան ես դու, չէ, Ես կարողնան ծանում։ Հաշվարություն։